Ամերիկայի նախագահն ասի, որ սաղ կապիկ են, մեզ սաղ ինքը առաջինը վազելու է փողոցներով համոզի, որ մենք բոլորս կապիկ ենք։ Սենց բան ոնց կարա լինի։ Ասում եմ, ես նայում եմ այդ իրա արտասահմանյան բաներին, լավ ասենք ռուսների հետ վատա, ռուսները սենց լավ չեն ընդունում։ Օրինակ եմ ասում, էլի։ Ալա մի երկիր չկա, դու գնաս քեզի բանատեղ դնեն։ Վախկոտ մարդուն ոնց կարելի է բանատեղ դնել։ Մարդ, որը պատրաստ չի ինքը իր թասիբը պահի, ոնց կարան այդ մարդուն բանատեղ դնեն։ Չեմ հասկանում, ասում եմ, մենք շուտ պետքա շուտափույթ, երևի գնալով, սաղ էլ հասկանում են, սաղ էլ հասկանում են, որ սրանց օրերը հաշված է։ Իմիջիայլոց մենակ դրանցը չէ, այս օպոզիցիա կոչեցյալինն էլ։